վերեմ արշակույնություն ակնհաստատություն, աշխատում եի Երևանում, սակայն իմ ծնողները մինչև էլ ապրել են Ախտսխայում եւ հիմա իրենց մամիները ամփոփված են Ախտսխայի հայկական գերեզմանոցում եւ այսպես կարող եմ ասել, որ կորսված մանկություն, որտեղ թույլ չեն տալիս քո մանկության, քո բոբիկ վազած տեղերով, քո լողացած կետով, որտեղ դու առաջին քո թոթով խոսքերն ես արտահայտել, առաջին բառերը, աշխարհն ես ճանաչել սարուձով, քարոտու, շնչել ես այդ օդը եւ այդտեղ ես սկսել բացահայտել ինչ է աշխարհը. Եվ իհարկե իմ հայրական տունը, իմ պապի տունը, որոնք համասարփականատեր են եւ ինձ այդ ամենից զրկել են առանց որևէ բացատրություն տալու, առանց որևէ մեկնաբանություն ունենալու, եւ կարծում եմ սա ցիցավելի է, որովհետեւ վստահաբար ես ոչ մի հակավրացական Վրաստանի պետության անգամ առավելյուս վրաց ժողովրդի դեմ որևէ ելույթ, որևէ գործ չեմ կատարել եւ կարծում եմ, որ սա ավելի թուրքամետ քաղաքականություն է եւ Վրաստանի իշխանությունների թուրքական քաղաքականության հետևանքն է, որտեղ այս ամենը չի բխում նաեւ վրաց ժողովրդի շահերից եւ իրականում այն, որ փոխանակ երկու ազգերը ձգտեն իրար ուսուցի տան թիկունքի, որովհետեւ դարերով շարունակ, հազարամյակներով շարունակ երկու բարեկամ եղբայր ազգեր այդ բազում առավելիքներից եւ կերտերություններից, կայսրություններից դիմակայել են, չեն խժռվել, չեն ոչնչացվել, միայն ու միայն իրար եղբայրաբար աջակից լինելով. Հիմա ինչ-որ մարդիկ իմ տեսակետն է, թուրքամետ կամ թուրքերի կողմից սպասարկվող, սողոսկել են Վրաստանի իշխանություն եւ փորձում են սեպ խրել հայ-վրացական բարեկամության մեջ, որովհետեւ որևէ պատճառաբանություն, որևէ հիմնավորում ըստա չի ներկայացվում. Եվ սկսած ակադեմիկոսից մինչև ուղղակի մտավորական արվեստագետ, աշխարհարչակ ակադեմիկոսից, դոկտոր, պրոֆեսորից, մշակույթի գործչից սկսած, տասնյակ մարդկանց մուտք արգելված է եւ ասեմ, որ դրանց մեջ չկա մեկ մարդ, որ քրեական անցյալ ունի եւ իր կենսագրության մեջ քրեական որևէ դրվագ ունի. Այսինքն մուտք արգելված է բացառապես մտավորականության եւ հանցագործների մուտք արգելված չի, ովքեր հանցավոր անցյալում են, շատ հանգիստ ելումուտ ունեն Վրաստան աշխարհ, բայց դրա փոխարեն հայ մտավորականությունը, հատկապես նրանք, իհարկե կան բացառություններ, բայց հատկապես նրանք, ովքեր Ջավախքյան, Ախտսխայի, Վրաստանի ծնունդ են, ծագում են այնտեղից, հատկապես իրենց մուտքն է արգելված, հավանաբար թուրքական հրահանգով, որտեղ այնտեղ նույնպես Թուրքիան փորձում է հայաթափման հզոր ծրագիր իրականացնել, որին խոչընդոտում է ուղղակի ոչ անմիջական, այլ փոխաբերական իմաստով մտավորականության պարբերաբար շփումները հասարակության հետ, ուժ է տալիս մնալ եւ արարել իրենց հայրենիքում, իրենց ծննդավայրում, իրենց հողի ջրի վրա, եւ դրա համար ուղղակի արմատապես կտրում են կապը հայրենիքի հետ եւ ավելի հակված են արմատախիլ անել հայկական տեսակը. Այս տեսանկյունից վստահաբար վստահ ուզում եմ կոչել վրաց ժողովրդին եւ Վրաստանի իշխանության մեջ եղած հայրենասեր, վրաստանասեր պաշտոնյաներին, որտեղ վստահաբար այն, ինչ որ հիմա արվում է, դրա
որպես ցայները հետո են իրենք լսելու, երբ որ արդեն կհասկանան, որ իրենց պետություն ուղղակի բռնազավթվել է գոնե տնտեսապես Թուրքիայի կողմից և ոչ մի վրացամետ և վրաց ժողովրդի ազգի շահերից գլխով որևէ բան չի կատարվում, այլ ամբողջը Թուրքիայի քաղաքականության ածանցալն է։ Այս տեսանկյունից կարծում եմ, որ Վրաստանը ավելի ուշ կգա և շատ ավելի ուշ կլինի, որ կարողանա լուրջ բաներ փոփոխի և ուղղակի ահազանգ եմ հնչեցնում, որ եթե ցավով, բայց եթե անգամ չգնամ ու ծննդավար, թույլ չտվեցին անգամ մայրիկիս տարելիցին այնտեղ գտնվել, ծնկի գալ, խնկարկել մորոս գերեզմանին, երբ որ այս թաղման էլ ուղղակի ֆիզիկապես ներկա չեմ գտնվել և ես ուղղակի ինձ ահավոր մեղավոր եմ զգում մոր նկատմամբ, որտեղ ես պատերազմի դաշտում է այդ ժամանակ և ուղղակի հնարավորություն չկար վերադառնալու և Երևանից մայրիկիս մամինը տեղափոխեցին Ախցա և ամփոփեցին հորս գերեզման կողքը։ Վստահաբար կարող եմ ասել, որ սա նույնպես վրաց-թուրքական և ադրբեջանական հետք է, այսինքն երևի ենթադրաբար պատերազմի որպես մասնակից, չնայած որ շատ ու շատ մտավորականներ նաև առանց պատերազմի մասնակից լինելու, նույն ճակատագրին են արժանացել և կարծում եմ, որ սա ամենը շատ ավելի ցավոտ լուծում է ստանալու հենց Վրաստանի համար, որտեղ մենք չենք, որ կախված ենք Ախցայի կամ Ջավախքի տնտեսությունից կամ ինչ-որ երևույթներից կամ տարածաշրջանից, ցանկացած ինչ-որ բանից, բայց որ Վրաստանը այլևս պարալիզացված է և բռնազավթված է թուրքական կապիտալով և հետո շատ ավելի ուշ է լինելու իրենց համար, որովհետև այլևս ինքը իր տնտեսությունը չի կարողանա տնօրինել, եթե հիմա գոնե չստափվի, և իհարկե Հայաստանն էլ ունի իր համաշխարհային մարտահրավերները, և վստահաբար երկու ազգերի համար էլ, ինչպես դարաշրջանակ եղել է պարբերաբար, այսօր ավելի քան օրհասական խնդիր է նորից վերհիշել մեր եղբայրությունը և ուսուսի տալ թիկունքի և պես ամրակուր ձևով նորից վերա իմաստավորել մեր հարազատությունը, մեր եղբայրությունը, Հայոց Կարթոսի և մի անգամ ևս փորձել դիմակայել այդ համաշխարհային մարտահրավերների, այլապես կարծում եմ դա կարող է երկու ազգի համար փորձանարար լինել և թող որևէ մեկ վրաց ազգային ամուլի, ոչ թե ազգասերի, այլ ազգային ամուլի չթվա, որ թուրքական ներդրումներով հայկական հայերի հարցերը վատ իմաստով լուծելը, ի վերջո Վրաստանին շատ մեծ շահ է բերելու, առանց հասկանալու, որ Հայաստանին վնասելով իրենք վնասում են իրենց, ինչքան և Հայաստանը Վրաստանին վնասելով վնասում է ինքն իրեն։ Այս տեսանկյունից կուզեի, որ ստափության կոչին չեսնեմ, ահազանգը չեսնեմ և ասեմ, որ այո, ինձ համար շատ ցավալի է և վստահ շատ շատերի համար, ակադեմիկոս Աշոտ Մելքոնյանի համար, ով սեփական հայրական տուն չի կարող այցելել, եղբոր գերեզմանին, ծնողների գերեզմաններին չի կարողանում այցելել և շատ ու շատ նման մարդկանց, ինձ համար նույնպես շատ ցավալի է ունենալ սեփականություն Ախցխամ և իրավունք չունենալ, հետեղ պատը քանդվում է, անընդհատ հարևանները ահազանգում են, պատը քանդվեց, ես քար ընկավ, տանիքի շիֆերը ճարտվեց, ես չեմ էլ կարողանում իմ ունեցվածքին տեր կանել, այն ունեցվածքին, որ իմ հոր ձեռքերով է կարուցվել և հորիցս հիշատակ դա է մնացել,
Եվ ես անգամ նույնիսկ չեմ կարողանում իմ ծնողի գերեզմանին ծնկել, խնկարկել և չեմ կարող ուղղակի հետևել, որպեսի ծնողիս գերեզմանին այնպես չկա։ Շատ ցավալի է, բայց իմ անձի անձնական ողբերգությունը շատ փոքր երևույթ է ազգային ողբերգությունների նկատմամբ, այն ինչ որ փլվելու է վրաց անմիտ ազգայնանունների համար ճանկերով վրաց ժողովրդի գլխին։